Նկատի ունենալով վերջինորեն դրական փոփոխությունները Ռուսաստանում, այո, կա այդպես տենդենս, մասնավորապես այն մարդկանց կողմից, որոնք որոշել են իրենց կյանքը, իրենց գործունեությունը հաստատել Ռուսաստանում։ Դա պայմանավորված չէ որևէ, ասենք, իրենց ձգտումով մոռանալ, լքել Հայաստանը կամ ուղղակի զուտ գործնական տեսանկյունից իրենք որոշել են, եւ նորից եմ ասում, նկատի ունենալով ռուսական օրենսդրության մեջ այդ փոփոխությունները, որոշել են նման ձևով։ Նո, այդպես ուղղակիորեն արգելված չէ, այսինքն Ռուսաստան ռուսական օրենքը պարտադրում է այն մարդկանց, ովքեր ուզում են ստանալ ռուսական քաղաքացիություն, իրազեկել Ռուսաստանի իշխանություններին այլ պետության քաղաքացիություն ունենալու մասին։ Գիտեք ինչ, քաղաքացիության դադարեցումը պայմանավորված չէ միայն քաղաքացու ցանկությամբ կամ նրա դիմումով, դա գործընթաց է եւ համաձայն օրենքի, մինչեւ չլինի նախագահի, հանրապետության նախագահի հրամանագիրը, քաղաքացիությունը չի համարվում դադարեցված։ Դիմումների քանակ ինչքան է։ Դիմումների քանակները չեմ կարող, սա չի գալիս ուղղակի արտաքին գործերի նախարարություն, սա լինում է թե դեսպանությունների միջոցով, թե ուղղակիորեն դիմում են վիզաների եւ անձնագրերի վարչություն, այո։ Ես չէ ասա որպես տարատապ դիմումներ ենք ստանում, տենդենսը կա, բայց նաեւ չի ասի որ այդքան շատ միտում կա, որ քանակը շատ է աճել, ոչ։ Ասում են, որ նաև գալիս են հետո այստեղ եւ քաղաքացիությունը վերականգնում են, այսինքն երբ Ռուսաստանում քաղաքացի են դառնում, այնուհետեւ գործընթացը այստեղ են կազմակերպում։ Չի վերա, այո, այս այդ տենդենսը չի վերաբերում միայն, ասենք, Ռուսաստանում ապրող Հայաստանի քաղաքացին, որտեղ կան երկրներ, օրինակ Գերմանիան, Բուլղարիան, Ուկրաինան, որոնք պահանջում են հրաժարվել Հայաստանից քաղաքացիության, եթե մեր քաղաքացին ուզում է ձեռք բերել, ասենք, գերմանական կամ բուլղարական կամ այլ քաղաքացիություն։ Բայց ես ասեմ, որ շատ անկեղծ մեր քաղաքացիները փորձում են բացատրել մեզ, ասենք, եթե Բուլղարիայում ապրում, ասում եմ, ես արդեն վերջի 10 տարիներ ապրում եմ Բուլղարիայում, ես ունեմ աշխատանք, ես ունեմ փոքրիկ, ասենք, բիզնես, եւ ուզում եմ իմ կյանքը կապել այս երկրի հետ։ Կապելու համար ես պետք է ձեռք բերեմ քաղաքացիություն, քաղաքացիություն ձեռք բերելու համար պիտի հրաժարվեմ հայկական քաղաքացիությունից։ Ես հիմա ստանամ բուլղարական քաղաքացիությունը, վերջը հասկանալով որ Հայաստանի Հանրության Սահմանադրությունը չի խոչընդոտում իմ քաղաքացիության վերականգնումը հայկական, ես հետո կգամ կստանամ նորից Հայաստանի քաղաքացիություն։ Այսինքն ոչ թե մեր քաղաքացիները ձգտում են հրաժարվել հայկական քաղաքացիությունից, այլ ուղղակի այն օրենքները, որոնք գոյություն ունեն իրենց հիմա գտնվելու երկրներում, ստիպում են, որ իրեն գնան հատկայելի։ Նո, հիմնականում սա առաջին հերթին վերաբերում է Սիրիայում ապրող մեր հայրենակիցներին, մոտավորապես 6000-7000 արդեն մենք Սիրիայի քաղաքացին ունենք, շատ է այդ քանակը Սիրիայից։ Խնդիրը նրանում է, որ պատերազմական պատճառով մարդիկ չեն կարողանում վերականգնել իրենց սիրիական անձնագրերը, հա, ուրեմն տրամադրելով Հայաստանի քաղաքացիություն եւ հակական անձնագրեր, մենք մարդկանց հնարություն ենք տալիս նաեւ տեղաշարժվելու, նաեւ որպեսզի կարողանան իրենք այդ երկրնի, այդ երկրից, այդ պատերազմական իրավիճակից դուրս գան։ Որ երկրներից կան, հա, որոնք ցանկանում են Հայաստանի քաղաքացիություն ձեռք բերել, հա, իրավաբանները նշում էին Իրաքից, Պարսկաստանից, տեսեք, նորից այն մարդիկ, որոնք ձգտում են Հայաստանի քաղաքացիություն ձեռք բերել, լինի դա Սիրիայից, Լիբանանից կամ Իրաքից, դա ազգության մարմատներով հայեր են, հա, կամ ասենք այ նրանց ընտանիքի անդամներ, հիմնականում սրանք են։ Նրանք արաբական աշխարհից, այո, կան նաև ազգության արաբներ, որոնք նաև նկատի ունենալով այդ անկայուն պատերազմական իրավիճակը տարածաշրջանում, ձգտում են ստանալ մի պետության քաղաքացիություն, որտեղ անհամեմատաբար ավելի անվտանգ կյանքի պայմաններ կարող են իրենց առաջարկել։ Այսինքն կան արաբներ, որոնք շատ հայ բարեկամներ ունեն, օրինակ Սիրիայում, եւ մտնելով, ասենք, իրենց ազդեցության տակ, իմանալով Հայաստանի մասին, ձգտում են գան այստեղ, բայց դրանց քանակը այդքան մեծ չէ, հիմնականում ազգությամբ հայեր են։ Սալյան, մի հարց էլ, գիտեք, որ Հայաստանում Ռուսաստանը իրականացնում է հայրենակիցներ ծրագրեր եւ ծրագիրը, եւ մեր հայրենակիցներից շատերը այսպես գնացել են Ռուսաստան, այդ թվում հրաժարվելով Հայաստանի քաղաքացիությունից,
մեր հպատոսական ծառայությունները հետևում են, ինչ վիճակում են հայտնվում այդ մարդիկ եւ գուցե տեղում գիտենք նաեւ որ միջազգային իրավապաշտպան կառույցների գնահատմամբ Ռուսաստանը այն երկիրը չէ, որտեղ այսպես ընդունված է հարգել մարդու իրավունքները, այսպես ձևակերպ։ Ես չեմ ուզում քաղաքական մեկնաբանություններ տան, դա իրավ այդպես էլ չի ապահովվում, հա։ Ասում ես, որ այդ ինչ վիճակում են այդ մարդիկ։ Այդ ծրագիր իրականացում է որոշակի կազմակերպությունների կողմից եւ չի, այսպես ասած, սատարվում Հայաստան իշխանությունների կողմից։ Այսինքն մարդիկ ինչ-որ ծրագրեր են ծանոթանալով, ինչ-որ ծրագրեր են դվել են կանոն գնում են։ Ես գիտեմ, օրինակ, ես օրինակներ գիտեմ, որ մարդիկ գնացել են Կալինինգրադ մտածելով, որ լավ աշխատանք ստանան, հիմա անցել է 2 հեկտարը վերադարձել են եւ այդքան էլ, այսպես ասած, գող չեն։ Ինձ մոտ եկել են քաղաքացիներ, որոնք ողոքել են, որ իրենց ասենք որդին վերակացել, գնացել է հեռավոր Սիբիր, այո, գայթակղվելով ինչ-որ առաջարկներով, բայց հիմա այնպիսի վիրավիճակում, որ անգամ գումար չունի, որ կարողանա այնտեղ վերադառնալ։ Չէ, ես չեմ կարող ասել շատ են, թե չէ, որտեղ ոչ բոլորն են, ասենք բոլորը չեն գալիս արտակին գործերի նախարարություն բողոքելու, հաշվի առնելով եւ հասկանալով, որ իրենք ոչ արտակին գործերի նախարարության միջոցով են գնացել։ Չուն մեկը գայթակղվել առաջարկություն գնացել է։ Խոսենք այդ այդ ծրագրով գնացած ու վերադարձածների քանակը աճում է, չի, ինչ կարող։ Ես կարծեմ, որ քանի որ մարդիկ ավելի հիմա իրազեկ են, թե ինչ պայմանների մեջ են ընկնում իրենց ծանոթները, իրենց հարազատները, իրենց ընկերները, ուրեմն ավելի զգուշավոր են որոշում ընդունելու ընդմասին։ Այո, օրինակ այս տարի վիզաների դյուրացման եւ այդ ռեադմիսիայի օրենքը հետաքրքիր է, Եվրոգոտում բնակվող հայերի կարգավիճակը կամ այստեղից ቱրիզմի նպատակով գնացած եւ մնացած հայերի վիճակը հետ դարձ ինչպես է կազմակերպվում։ Եթե խախտել այդ պետության օրենքները, բնականաբար ռեադմիսիայի մասին պայմանագրի համաձայն մենք պարտավոր ենք հետ ընդունել։ Ռեադմիսիան նշանակում է հետ ընդունել։ Եվ շատ ունենք այդ դեպքերը, հա։ Ոչ, ես չի ասի, որ ինչ-որ շատ ունենք։ Սա մենք ռեադմիսիայի մասին պայմանագիր մենք նաև ունեցել ենք տարբեր առանձին երկրների հետ։ Այսինքն սա բան չի, նորություն չի, ուղղակի Եվրամիության հետ հիմա որ ստորագրվեց, որ այս տարվանից ուժի մեջ մտավ, սա արդեն այսպես ամփոփած մի փաստաթուղթ է, որը վերաբերում է Եվրամիության անդամ բոլոր երկրներին։ Բոլոր այն երկրներում, որոնց օրենքները խախտում են, այսինքն եթե գնացել է Գերմանիա կամ գնացել է Ֆրանսիա, չէ, վիճակը հարում են Հայաստանի քաղաքացիների իրավունքները։ Հայաստանի քաղաքացու իրավունքները այդ երկրների կողմից չեն ոտնահարվում։ Ուղղակի երբ որ Հայաստանի քաղաքացին անօրինական գտնվում է Գերմանիայում եւ իրեն ասում են, որ դու պիտի վերադառնաս քու երկիր, որովհետեւ դու իրավունք ունես օրինական բնակություն հաստատես այս երկրում, Հայաստանի քաղաքացին մտածում է, որ իրավունքները ոտնահարված են։ Ես չեմ ասում, որ ամենտեղ, այսպես ասած, իդեալական մոտեցում կա, բայց սա ոչ թե հայերի դեմ ուղված ինչ-որ խնդիր է, կարող են գտնվել որևէ երկրում, որևէ պաշտոնյա, որը կարողանա մի քիչ գերազանցի իր իրազորությունները։ Ինչ վերաբերում ասում եք ֆրանսիական դեպքը, Ֆրանսիայում չէ, մի քանի ամիս առաջ էլ եղել եւ 1 տարի առաջ էլ եղել եւ վախենում եմ, որ դա կկրկնվի նաեւ հետագայում, եթե քաղաքացին անօրինական է գտնվում այդ երկրում, ուրեմն երկրի իշխանությունները իրավասու են խնդրել կամ պարտադրել, եթե խնդրանքը չի գործում, որ այդ քաղաքացին ձգի թողնի այդ երկիրը։